Շնորհակալ եմ, պարոն Խաչատրյան, հարգելի գործընկերներ, ես կրկին ուզում եմ ձեզ հետ կիսեմ իմ համոզմունքը, որ մենք այս մեխանիզմով, ինչքան էլ ծանր քննադատությունների ենք արժանանում, մեր պետության հետագա զարգացման ճանապարհին կարևորագույն մի քայլ ենք անում, որը լիարժեքորեն տեղավորվում է այլոց շարքում մեր պետության հարատևության օրակարգի մեջ, որովհետև այստեղ մենք նաև փորձով համոզվել ենք, որ այս համակարգը առաջին հերթին արդյունքներ է բերում Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին և ընդհանրապես մեր պետական ռեսուրսների առավել արդյունավետ կառավարմանը։ Ուզում եմ ընդգծել նաև, որ այս համակարգը ես կարևոր եմ համարում հակակոռուպցիոն քաղաքականության տեսակետից։ Էլի ուզում եմ հիշեցնել, որ 2018 թվականի ժողովրդական ոչ բռնի թավշյա հեղափոխությունից հետո մենք կոռուպցիայի ընկալման համաթվերում շատ մեծ աճ արձանագրեցինք, առաջընթաց արձանագրեցինք, բայց մի X պահի և այսօր էլ որոշակի լճացում կա, և ես կարծում եմ, որ մենք պետք է մեր երկրում հակակոռուպցիոն ստանդարտները ավելի խստացնենք, ավելի բարձր ստանդարտներ սահմանենք, և այս որոշումը տեղավորվում է նաև այդ տրամաբանության մեջ։ Եվ հաջորդը, որը ուզում եմ ընդգծել, էլի նախկինում էլ ասել եմ, մեզ հարկավոր է սեփական աշխատանքի վրա գերկենտրոնացած պաշտոնյա, ով առավելագույն ջանք է գործադրում իր առջև դրված խնդիրները լուծելու համար։ Այստեղ, գիտեք, կարևոր հանգամանք է նաև, որ մենք խթանում ենք պետական պաշտոնյաների կրթական մակարդակի շարունակական բարձրացումը, բայց ես ուզում եմ սրա մյուս կողմն էլ նայենք։ Սա ըստ էության նաև ներդրում է շատ կարևոր մեր կրթական համակարգի հետագա զարգացմանը, որովհետև ես այսօր արդեն տեսնում եմ և զգում եմ, որ մեր շուկայում, կրթական շուկայում արդեն նոր ծառայություններ են ձևավորվում, նոր առաջարկներ են անում, ինչը իր հերթին բերելու է տնտեսական լրացուցիչ էֆեկտի, որովհետև այդ ծառայությունները, որ ձևավորվում են, բնականաբար իրենք միայն պետական պաշտոնյաների համար չեն գործելու, այլ ընդհանրապես շուկայում սկսելու են գործել և փորձել հնարավորինս լավ ծառայություններ ձևավորել, ձևակերպել և այդպիսով մատուցել հանրությանը, ինչը ընդհանուր առմամբ մեր ռազմավարական ծրագրերի հետ համահունչ է, մենք աշխատանքի արդյունավետության և արտադրողականության հետ կապված ծրագրեր ունենք և այդ ծրագրերը նույնպես էականորեն շահելու են այս ամենից։ Եվ ի վերջո նաև մի որոշ ժամանակ անց մենք պետք է այս գործընթացի և այս բարեփոխման արդյունքում պետական համակարգում ծառայության անցնելու ավելի բարձր ստանդարտ սահմանենք։ Այսինքն, այս փուլում մենք ինչ ենք անում։ Մենք ծառայության մեջ գտնվողներին խթանում ենք, որպեսզի իրենք, մենք մեր վրա աշխատենք, հնարավորինս ավելի բարձր որակավորումներ ունենանք, բայց մի X պահի մենք պետք է արձանագրենք, որ որակավորման և տարբեր, չգիտեմ, ինչ չափանիշներով և բանաձևերով կլինի, բայց որակավորման ստանդարտը, որով մարդը կարող է մտնել պետական ծառայության, էականորեն պետք է փոխվի։ Սկսած կրթական, որակավորման և այլն, դա իհարկե առանձին հարց է բանաձևերը քննարկելու, և մենք պետք է բացառենք այն իրավիճակը, երբ որ ունենում ենք իրադրություններ, երբ մարդը պետական համակարգում անցնում է աշխատանքի, կան այդպիսի դեպքեր, ցավոք, այն պատճառով, որ ուղղակի ավելի մրցունակ հատվածում պարզապես չի կարող աշխատանք գտնել։ Եվ ես ուզում եմ մենք հաշիվ տանք, ով է սրանից տուժում։ Սրանից տուժում է պետությունը և սրանից տուժում է հանրությունը։ Եվ էլի նախորդ տարվա մեր արդյունքները և ցուցանիշները մեզ ևս մեկ անգամ գալիս են համոզելու, որ այս ուղղությամբ ներդրումները իրենք բերում են լրացուցիչ արդյունքներ, և այդ լրացուցիչ արդյունքները մենք կարող ենք այսօր մատնացույց անել։ Այդ լրացուցիչ արդյունքը առողջության ապահովագրության համակարգն է, այդ լրացուցիչ արդյունքը կենսաթոշակները բարձրացնելու հնարավորությունն է, այդ լրացուցիչ արդյունքը նաև կրթության, գիտության ոլորտում, պաշտպանության ոլորտում մեր ունեցած ձեռքբերումներն են, եւ այդ լրացուցիչ արդյունքը խաղաղությունն է, որովհետեւ ի վերջո եկեք արձանագրենք, որ նաեւ Հայաստան եւ Ադրբեջանի միջեւ հաստատված խաղաղությունը նաեւ որոշակի համակարգային աշխատանքի արդյունք է, եւ այդ համակարգային աշխատանքը կատարում են մարդիկ։ Այդ համակարգային աշխատանքի արդյունավետությունը կախված է նրանից, թե ինչքանով են մարդիկ իրենց աշխատանքի մեջ ոչ միայն մոտիվացված, այլև օբյեկտիվ պայմաններով ապահովված իրենց աշխատանքի վրա գեր կենտրոնացած լինելու։ Եւ ես կարծում եմ, ընդհանրապես Հայաստանում այդ բանը, այդ ավանդույթը կամ կուլտուրա, ասեմ, թե ինչ ասեմ, ավանդույթ ասեմ, էդ էլ պետք է որոշակի վերանայման ենթարկվի, որ սովորաբար քննադատություններին, սովորաբար քննադատություններին արձագանքը արդարանալն է, բայց այդ լավ բան չի։ Քննադատությունների արձագանքը պետք է լինի հետեւյալը. մենք մեր դիրքորոշումները սկզբունքային ձևով պետք է պաշտպանենք։ Ես ընդհանրապես կարծում եմ, որ տեսեք, 2020 թվականից հետո հասկանալի իրադրությունների հասկանալի բերումով մենք հիմնականում գտնվում էինք բացատրողի, պարզաբանողի դերում, որը նորմալ էր։ Այդ իրավիճակում դա անհրաժեշտ էր, հարկավոր էր, որովհետև կար նրբություններ, որ ինքներս էլ հասկանալու անհրաժեշտություն ունեինք։ Եւ այդ հասկանալու պրոցեսը, նաեւ մեր հասկանալու պրոցեսը իրականացնում էինք հրապարակային։ Հիմա մենք գտնվում ենք մի կետում, երբ որ մենք մեր ձևավորած Հայաստանի Հանրապետությունը պետք է պաշտպանենք։ Պետք է պաշտպանենք շատ պինդ, պետք է պաշտպանենք շատ ամուր, պետք է պաշտպանենք շատ սկզբունքային, որովհետև մենք ձևավորել ենք մի երկիր, որը ունի հեռանկար, որը ունի հեռանկար։ Դա չի նշանակում, որ Հայաստանում չլուծված խնդիրներ չկան։ Էլի ուզում եմ ընդգծել, աշխարհում չկա այդպիսի երկիր, որտեղ չլուծված խնդիր չկա, չկա այդպիսի երկիր։ Գոյություն չունի։ Չի, երբևէ չի եղել մարդկության պատմության մեջ եւ երբևէ չի էլ լինելու։ Այսինքն չկա այդպիսի իրավիճակ, այդպիսի երկիր, այդպիսի տեղ, այդպիսի համակարգ, այդպիսի ոլորտ, որտեղ չլուծված խնդիր չկա։ Բոլոր տեղերում կան չլուծված խնդիրներ։ Ընդ որում, էլի ուզում եմ կրկնել, որևէ լուծված խնդիր նշանակում է օրակարգ բերել ուրիշ լրացուցիչ առնվազն 3 խնդիր, որը պետք է լուծել։ Էս է աշխատանքը, այսինքն լուծեցիր մի խնդիր, ստացար 3 խնդիր, լուծեցիր 3 խնդիր, ստացար 9 խնդիր, լուծեցիր 9 խնդիր եւ այդպես շարունակ։ Եվ բայց շատ կարեւոր է դիրքավորումը, քաղաքական դիրքավորումը։ Մենք այսօր պետք է սկզբունքային կերպով պաշտպանենք այն Հայաստանը, որը ձևավորել ենք, որովհետև մեր ձևավորած Հայաստանը լավ Հայաստան է, մեր ձևավորած Հայաստանը հեռանկար ունեցող Հայաստան է, մեր ձևավորած Հայաստանը անվտանգ Հայաստան է, մեր ձևավորած Հայաստանը ապահով Հայաստան է, մեր ձևավորած Հայաստանը քաղաքացիակենտրոն եւ մարդակենտրոն Հայաստան է, եւ մեր ձևավորված Հայաստանը անընդհատ ռեֆլեքսիա, ինքը իրեն ռեֆլեքսիա է ենթարկվող Հայաստանը։ Այսօրվա ես ընդհանրապես այսօրվա Հայաստանով մենք պետք է հպարտանանք, որովհետև մենք հասել ենք պատմական նվաճման, մենք հասել ենք հազարամյա նշանակություն ունեցող նվաճումների։ Մենք հաղթահարել ենք առնվազն 1500 տարի մեզ հետ տեղի ունեցող անընդհատ կրկնվող պատմական ցիկլերը, անընդհատ տեղի ունեցող պատմական ցիկլերը։ Մենք հաղթահարել ենք ուրիշների կողմից մեզ պարտադրված հայրենասիրության մոդելները։ Երբ որ մեզ կաղապարը տվել են, ասել են՝ «Այ դուք սենց պետք է սիրեք հայրենիքը։ Ձեր տան պատերին պետք է էսինչ նկարը կախած լինի, դուք պետք է երգեք էսինչ երգերը, արտասանեք էսինչ բանաստեղծությունները» եւ այլն եւ այսպես շարունակ։ Հիմա մենք առերեսվում ենք մեր պատմության, մեր իրականության եւ մեր անելիքների հետ, եւ մենք ենք դա անում։ Այդ ճանապարհին մենք կսխալվենք, այդ ճանապարհին վերանայումներ կանենք։ Բայց ժամանակին մի կարգախոս կար Հայաստանում, քաղաքացիական հասարակությունն էր օգտագործում այդ կարգախոսը, հնչում էր այդպես. «Մենք ենք տերը մեր երկրի»։ Այդ կարգախոսը այսօր իրականացված է։ Մենք ենք տերը մեր երկրի։ Դա ամենամեծ նպատակն է, որը ընդհանրապես եղել է, եւ այդ նպատակը իրագործված է։ Մենք ենք տերը մեր երկրի։ Եւ հիմա պետք է ձևավորել այնպիսի պետական համակարգ, որը հարատև ապահովի Հայաստանի Հանրապետության քաղաքացիների սեփական երկրի տերը լինելու փաստը։ Եւ այս իրողությունը պետք է շարունակական զարգանա։ Եվ մենք այսօր դա կարող ենք անել, եւ մենք այսօր դա կարող ենք մեզ թույլ տալ, որովհետեւ մենք մեր գոյատևման օրակարգը փոխարինել ենք զարգացման օրակարգով։ Այսօր Հայաստանի Հանրապետությունը չի գոյատևում։ Այսօր Հայաստանի Հանրապետությունը կա, զարգանում է, աշխատում է, զարգանում է, ձևավորում է օրակարգեր, լուծում է այդ օրակարգերը, այդ լուծված օրակարգերից նոր օրակարգեր են բխում, լուծում է նաև այդ օրակարգերը։ Այսօր Հայաստանի Հանրապետության միջազգային հեղինակությունը շարունակաբար աճում է։ Այսօր Հայաստանի Հանրապետության տարածաշրջանային հեղինակությունը աճում է։ Այսօր Հայաստանի Հանրապետությունը ի վիճակի է ինքը զբաղվել իր միջավայրում իր համար հարմարավետություն ստեղծելով։ Իր համար հարմարավետություն ստեղծելով։ Եվ սա շատ կարևոր բան է։ Թվում է պարզ, բայց շատ կարևոր բան է։ Եվ մենք պետք է շարունակենք այս ճանապարհը, եւ այս բոլոր խնդիրները լուծելու համար մեզ պետք է արդյունավետ պետական կառավարման համակարգ։ Եվ մենք գնում ենք այդ ճանապարհով։